չեն։ Ես Գոհարն եմ, 16 տարեկան, Վայոց Ձորի մարզի Արենի համայնքից։ Շատ հետաքրքիր վերով իվորդ մանկական կազմակերպությամբ իմացա կրթական ճամբարի մասին, եւ մասնակցելով ծրագրին ես ներկայացնում եմ իմ համայնքը։ Արենի գինու գործարաններից մեկն է։ Այն հիմնվել է 1954 թվականի Վայոց Ձորի մարզի Արենի գյուղի Սիմոնյան ընտանիքի նախաձեռնությամբ։ Այստեղ վաճառվում է բարձրագույն տարբեր տեսակներ։ Արենիով անցնող Արփագետն է, որն ունի 128 կիլոմետր երկարություն, Հայաստանով անցնում է 90 կիլոմետր։ Նախկինում գյուղը կոչվել է հենց գետի անունով՝ Արփա։ Ջունների քարանձավ անունով հայտնի քարերն Արենիում, որտեղ հայտնաբերել են աշխարհի ամենահին կաշվե կոշիկը։ Այս կոշիկն ունի ավելի քան 5500 տարվա պատմություն։ Արենիի ամենագողտրիկ վայրերից մեկը՝ ցեղապաշտպան կառույցը, կառուցվել է խորհրդային ժամանակաշրջանում 1975 թվականներին։ Կառուցվել է Ձորում Արենիի մերձակայքում ցեղահոսքերին խոչընդոտելու նպատակով։